Սրբազան հայրը իր մարզային այցերից երրորդը Արագածոտնի մարզն էր ընտրել, և այս մարզային հանդիպումներով անընդհատ ինչ-որ որոշումներ են ընդունվում։ Այսօր դուք քննարկումների ընթացքում հանգեցիք ինչ-որ բաների, նոր որոշումների, կստեղծվի երևի խորհուրդ, այո։ Ես կգազեմ, որ կստեղծվի, Սրբազանը ինքը այն անձն է, որ ամեն ինչը շատ ճիշտ համատրում է, մինչև այսօր ինչ-որ ճիշտ աշխատել է, ճիշտ է, որ շատ թանթա է լինում, ամեն մարդ ավելի ուրիշ ձև է սպասում, շատ մարդիկ ավելի արագ են ուզում, ոնց որ հեռախոսի տելևիզորի բուրդը այսպես բանալես, այս գործը միջավես շատ արագ չներ, ժամանակի կգարոդի։ Ես կգարձեմ, որ քիչ առաջ ինքը ինչ-որ այդ խոսում էր, որոշ ժամանակի մեջ այդ գամաց իր ասածները բոլորը կհասնին այն հանքրվանին, որոնք մենք արդեն հաջողության կհասնենք։ Մեծ թվով մարդիկ են եկել հանդիպման, դուք զգում եք մարզում այդ տրամադրությունների փոփոխությունները, դուք զգում եք շարժման հանդեպ վստահությունը, սպասումները։ Ամենա վստահություն կա, որ մարդիկ եկած են, օրստորեն իհարկե որ մեծանում է ժողովրդին վստահությունը, եւ ես մի բան ասեմ, Սրբազանը այն անձը է, որ բոլոր գուսակցությունները, բոլոր քաղաքապարները միացրեց իրեն շուրջ, վստահությունը շահեցավ, որ մեկ քաղաքական կորզիսի, որ գահարցնես, Քովասանքով կխոսին իր մասին, և իրոք ինքը Քովասանքի արժանի մարդ է, այն անձնը, որ ինքը շատ մակրամակուր մարդ է, շատ հայնասեր է, իրան նման մենք երևի հոգևորականներ քիչ ունեցած ենք, պատմության մեջ ունեցել ենք, ինքը այսօրվա Խրիմյան մեր հայրիկն է, այսօրվա ինչպես ասեմ ցեցի, Քևոք Սուրենյանցն է, ես իմ կարծիքն է, եւ չեմ կարծի, որ սխալած լինեմ, ինքը շատ արդար բարի մարդ է, գուսամ, որ վերջավորության, իր արդարության, իր նպատակին կհասնի այս շարժումը։